Anzi tu ganen parim 49-68 datven vorpes azgi davachan, anzi tu ganen, zashto tu ganen, gogatsel em, mart em spane, hantsagordutyun em are, inch em are vor tu ganvem, litsenzia chem ane, pah pah pah, yanem sakh mi hartsere luzvela mi at litsenzian a mnatse, inch e karevor mate litsenza vorvenk. Gan chi pokh. Che, martkas vaghtsnem en, martkas chgidem, tu ganem en, es chanaparayin vostikanutyan, es mer vostikannerin, mezi bzm bertmenk tsmen irar mech, es ma tagheknel usadiren, krem zinvor enen, zinvor zinvor chem hraman chi kat. Հրաման տալում են, ես մարդիկի խեղճուկերակ, են իմ հայն է, խոմ չի ուզում ընձի բրնի, գալի բրնմա։ Բայց է եղելա մեր սաղիս պայմանարությամբ, հլեք եք դուրը բացենք, տենանք լիցենզավորվանք, ինչ են անելու։ 1000 դիմում տվինք, 1000 դիմում։ Իրանք ասին ախպերական մտեք, սա հարցերը քիչ-քիչ կլուծենք, ոչ մի հարց չեն լուծել։ Այ մարդ, ասեմ ով ասե, հանրապետության հրապարակը փակեցինք, Տիգրան, լսի, դու տեի, ճիշտ է։ Հանրապետության հրապարակը փակեցինք, պարոն Վալերի Օսիպյանը եկավ ասեց, ես բամ դեմից եկավ բրբրթեց, հրեց, երևի գիտեր ոչխարի սուրու ենք, էլի մեզի պիտի բրթի, չգիտի որ ինքը ոստիկանը պիտի հասարակական գաղ պապանը, հետո ինքը գնդապետի կոչում ունի, հարի չի, էլի գնդապետի կոչմանը։ Ես լավ գիտեմ, որ ինքը պետական ինքնակառավարման մարմինների կողմից դրված դրածուրիկ լավ ցույց ցրող է, բայց ստեղ բալոնի կլուչով ու մանդիրովկով իրանց հանապազորիա հացը վաստակող ուրեմն տաքսու վարորդներ են, որոնք որ ակետից բեկետը մարդկային կյանքեր են տեղափոխում, ոչ թե գողանում են, շնանում են, ոչ մեկի վրա էլ բռնաբարության հոդված չկա 122 հոդված։ Այ քեզ բան, ինչ ես եկել բրդեմ։ Ասեց ես բան, որ ընտանիքից եմ, խոսք եմ տալի, հեսա մարդ կիշնի, մենք էլ մեզի քաղաքակիրթ պահելու համար քաղաքապարի, որ չասեն տաքսու շոֆեր, հələ մի րոպե, որ չասեն տաքսու շոֆերները խուժան են, պլանքյաշ են, էս են, են, ասենք մի քիչ բացենք, վերևից մարդիկի չան փոխնախարարը, է խոսացինք, րոպեն մեկ Առաքելյան Արտուրը լավ տղա, վատ տղա չի, ասմա բանա, առարկայական նշեք, առարկական նշեք, հա որ ասեմ դույմանոստերու բիմար ենք, այսքան ստե հավքվե գահավատաս, առարկական նշեք, ի՞նչ առարկական նշեք, հեմա դուրագրգիր բարային շարադրությունները ասելով չի, հանրագիտարաններից, այդտեղ մենք էլ բանա սովորենք, որ գանք տես սիրուն-սիրուն բարեր ասենք, այ քեզի բան, գնացինք խոս, այ մարդ վերջը փոխնախարարն ո՞վ է, որ ազգային ժողովի 131 հոգուն, քննարկած ուրեմն օրենքը քվեարկած, բան անի, բեկանի կամ չեղալ համարի, նա ով է, նա շատ-շատ նիստի ժամանակ կարա ասի ախպեր, բողոքում են, դրեք վերանայիմ անտավյալ օրենքը, մենք լավ բան ենք առաջարկում, է կարող է Բեկլերյան Գագոյի համար լավ բան չենք առաջարկում, մեր նախարարի, ինքը եթե փոփոխություն չանի, էլի ենք լիցենզավորվում, բայց փոփոխություն արեք, իր անունը չփխտորվի, հա, մենք կարող ենք, ախպեր, մենք ոչ Բեկլերյան Գագոյի դեմ ենք, ոչ ես այդ մարդու դեմ ոչ մի բան չունեմ, եթե ունենամ չեմ վախենա ասեմ, նախ կասեմ, ոչ թիկնապահից են վախում, ոչ էլ հաստավզերից, նախ դասող եմ, մեկից մեկ, որտեվ իմ մարդ 16 հատ մեղ, 4 հատ տախտակ 2 մետր փոս, բարի համբավ ունեմ, որն ամենաթանկ կապիտալն է, այս երկրի վրեն, տես մի հատ մայր զավակ չի ծնե, որ ասի Արման Ալբերտի Գալստյանի աչքի վերև ունք կա, թե որ ծառայում ենք 24 ժամ տարին 365-ից 66 օր, ես ազգի մար, ես հայ ազգի մար, ով ինչ ճանաչում է գիտի, մի ճինը հաշված 100 000 դրամ ամեն վարորդ դիմուցի, ամսական 100 000 դրամ, դա նշանակում է այդ մարդը պետքա չքնի, հաճախ ես տաքսիստներին անընդհատ տաքսով եմ երթևեկում, մեղադրում եմ, ասում ինչի՞ չեք սափրվում, ինչի՞ եք սպորտային համազգեստով, ինչի՞ մինչ ձեր տեսքին կամ մեքենայի խոտին տեսքին հետևում, ասում են չենք քնում, չենք հասցնում, մարդիկ չեն հասցնում, գնանտուն գոնե մի 7-8 ժամ քնեն, առավոտյան գան գործի, չեն հասցնում ոչ լողանան, ոչ սափրվեն, ոչ փոխվեն, այսինքն իմաստը հետևյալն է, եթե մարդը 20 ժամ պիտի աշխատի ամեն օր եւ ենել վարորդ ու տեղափոխի այլ մարդկանց, ինքը այդ հոգնածությամբ, այդ մտքերի այդ բերի տակ, այդ լարվածությամբ, այդ չքնելով, չլողանալով, չհանգստանալով արդեն պոտենցիալ հանցագործ է, փորձեցի ոստիկանների ճշտել տաքսիստների կողմից հանցագործությունների դինամիկան ինչպես է ավելանում է, թե չէ չգիտեին, ես վստահ եմ ավելանում է, որտեվ հոգնած տաքսիստը, չհանգստացած վարորդը պոտենցիալ հանցագործ է ցանկացած մարդում, նախ ասեմ իրենք պետք է ակտիվ լինեն, որևէ մեկ իրենց փոխարեն չի գալու, ես միշտ այդ խորհուրդը տալիս եմ բոլորին, ուզում եք ձեր խնդիրները լուծել, ձեր իրավունքները դուք պետք է պահեք, մնացած քաղաքական ուժերը, հասարակական ուժերը կարող են ձեր պատվերը կատարել, ես երբեք ինձ համար խնդիր չեմ դնել, տաքսիստներ ոտքի եղեք, քանի որ այսպես, եթե տաքսիստները ուզում են իրենց իրավունքներ պահել, թող ոտքի լինեն, ես իրանց կողքը միշտ կանգնած եմ, ես եկա այստեղ ոչ մեկին կոչ չարեցի, եկա կողքները խելով կանգնեցի, լսեցի իրենց պահանջները, իրենք պետք է ակտիվանան, ցանկացած մարդ իր իրավունքը պաշտպանեց, կպաշտպանվի, ուրիշի վրա հույսերից ոչ մեկ չի լուծելու, նա իր իրը տեսակ կռիվա տալիս բավականին երկար, քիչ-քիչ բայց իր հաջողությունային հասնում է, միասնական պայքար, իսկի մոտեցում ընդհանրական,
չկա ոչ մի առանձին խնդիր, ոչ տաքսիստի, ոչ ոսկերիչի, կա մի խնդիր, քաղաքական խնդիր, երբ որ քաղաքական թիմը անգրագետ է եւ ընդհանրապես փող է սիրում, ուրիշ ոչ մի աստվածու նպատակ չունի, այդ առումով երկիրը կործանելու ճանապարհն են բռնել ու տանում են։